Նիկոլ, Պետրոսյան Ռոմանոսը 2017 թվականի հոկտեմբեր ամսին, երբ դու ցանկանում ես կուսակցությունից ինձ հեռացնել, մի այսպիսի արտահայտություն արեց, կարծում եմ, եթե հիշեցեմ, դու կհիշես, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամները ևս շատ ուրախալիր լսում են իմ հրապարակային խոսքը այն ժամանակվա և համապատասխան հետևություններ են անում, շատ դեպքում այդ հարաբերական խոսքը օգնում է իրենց, որպեսզի շտկումներ իրականացնեն իրենց գործողություններում։ Հուսով եմ այս խոսքը շատ արագ քեզ կհասնի, և դու առնվազն կմտածես նրա մասին, թե ես ինչ եմ ասելու քեզ։ Եվ նաև այն հանգամանքը, որ ես այս տարիների ընթացքում չեմ սպասարկել որևէ քաղաքական ուժի, որևէ քաղաքական անհատի, կերպի, շահը, այլ բացարձակապես դուրս մեկել իմ համոզմունքներից, իմ քաղաքական գործունեությունը իրականացնելիս, պիտի ևս մեկ արգումենտ լինի, ստիպող, որպեսզի դու շատ լուրջ վերաբերես իմ այս ասացին։ Կարելի ասել, որ Հայաստանի Հանրապետության ներսում որոշակի կոնսենսուս կա, որ պետք է մլոլ տալ, պետք է սպասել, պետք է ձգել մի քիչ, տեսնենք ինչ տեղի կունենա, տեսնենք ինչ նոր փաստաթուղթ կստորագրի, որովհետև դա պարտադրված փաստաթուղթ է, այսինքն փաստաթղթի ընդհանուր տեսքը կա, տեսնենք երբ է ստորագրելու, իսկ փաստաթուղթը այս կամ այն չափով, այս կամ այն կերպ, այս կամ այն ճշտությամբ վերաբերելու է ադրբեջանական կողմի առաջ քաշած ուլտիմատումին, 5 կետեր պարունակող ուլտիմատումին, փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ, դելիմիտացիային, դեմարկացիային և տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման, այստեղ որ ասում են տարածաշրջանային կոմունիկացիաներ, Ադրբեջանը նկատի ունի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, և այդ կոնսենսուսը երևում է քաղաքական դաշտի ներսում։ Սպասենք, տեսնենք ինչ տեղի կունենա, հետագայում սկսենք գործողությունները։ Այդ փաստաթուղթը, պարտադրված փաստաթուղթը, կարելի ասել, որ մեծ առումով պատմական այս ժամանակահատվածում համաշխարհային միջազգային գործերի այս դասավորվածության համատեքստում կոնսենսուս կա նաև միջազգային խոշոր խաղացողների մեջ, տվյալ փաստաթղթի հետ կապված։ Եվ դու այդ փաստաթուղթը կստորագրես, Փաշինյան Նիկոլ, իհարկե հիմա քեզ թվում է, որ դու ունես թիմակիցներ, դու ունես գաղափարակիցներ, բայց ես պիտի քեզ վստահեցնեմ, որ դու ոչ թիմակից ունես, ոչ գաղափարակից ունես, այն ԿՊԱ-ականները, ովքեր առ այսօր քո կողքին են, դա թվացյալ երևույթ է, և իրենք քո կողքին կմնան մինչև, ինչպես ասում են, դապարը դա վրիմինի, և երբ որ այդ փաստաթուղթը ստորագրեցիր, ներքաղաքական դաշտում փոփոխություն տեղի ունեցավ, ավելի ազդեցիկ ուժ հայտնվեց այդ համատեքստում, մեկից այդ ԿՊԱ-ականները, պատկերավոր ասած Ալեն Սիմոնյանները և Սարուխանյան Կարինները, մեկից տեղափոխվելու են այլ դաշտ, և մեկից դու այդ մարդկանց համար ևս դառնալու ես դավաճան։ Եվ այս համատեքստում ես ուզում եմ ուղղակի քեզ խորհուրդ տալ, որպեսզի դու օր առաջ ներկայացնես հրաժարական, և իշխանությունը փոխանցես մեկի, ով պիտի նախ քո թիմից չլինի, իշխանությունը պարտադրելով պիտի փոխանցես, հիմա դու այդ ազդեցությունը ունես, իշխանությունը պիտի պարտադրելով, քո թիմակիցներին պարտադրելով պիտի փոխանցես մեկին, այնինչ որ ես հիմա ասում եմ, կարող է քեզ թվալ ի վնաս քեզ առաջարկություն, բայց ես կարծում եմ, որ այս ստեղծված իրավիճակում սա ամենաօպտիմալ տարբերակը կլինի քեզ համար, և այդ անձնավորությունը պիտի քո թիմից չլինի, ԿՊԱ-ական պետք է չլինի, մեկ այդ անձնավորությունը պիտի կարողանա ապահովել անվտանգությունը, քո անվտանգությունը,
Այսինքն քեզ չեն սպանի, որ քեզ չեն սպանի երկուս։ Եվ այդ անձնավորությունը պիտի կարողանա ապահովել արտար դատաքննություն քո նկատմամբ։ Այսինքն թիմիցդ պետք չլինի, պիտի քո անվտանգությունը ապահովի եւ պիտի ապահովի արտար անկախ դատաքննություն քո նկատմամբ։ Իհարկե հրաժարական տալուց հետո դու կարող ես այդ հնարավորությունը կունենաս քո ձեռքի տակ եղած տեխնիկական միջոցներով եթեր անել եւ ամբողջությամբ ներկայացնել այն, ինչ որ տեղի ունեցել, վերցնելով քո նաեւ մեղքի բաժինը, այս քայլը ամենաօպտիմալ քայլը կլինի, որ դու կարող ես այս պատմական ողբերգական իրավիճակում անել ի օգնություն քեզ եւ նաեւ ինչ որ չափով օգնելով ազգին այս ծանր կայտարակ իրավիճակից դուրս գալու։ Հակառակ դեպքում ես համարյա վստահ եմ, հիմա մարդիկ քեզ կասեն, մենք քո կողքին ենք, այդ մարդիկ քո կողքին են միայն ու միայն փողի համար։ Ես մարդկանց եմ ճանաչում, որոնց որ դու ժամանակավորապես պաշտոնից զրկեցիր, եւ այդ մարդկանց ողջ երդաստանը մերերով, քրերով քո մասին ստատուսներ էին գրում։ Հիմա վերականգնել ես իրենց պաշտոնը, ստատուսներ գրելը իրենք դադարեցրել են, դու այդ մարդկանց վրա հույս ես դրել, դու հույս ես դրել, որ այդ մարդիկ պիտի մինչև վերջ լինեն քո կողքը։ Եթե դու հույս ես դրել, ինչ ասեմ, ուրեմն դու աշխարհի ամենավերջին տխմատ մարդն ես, որ կարող ես այդպիսի փողասեր մարդկանց վրա հույս դնել։ Հիմա ինչ տեղի կունենա, եթե իմ ասածը դու չանես, շարունակես քո այս հիմար քաղաքականությունը, շարունակես կարճաս մնալ քո աթոռից, քո շուրջը հավաքված մարդիկ քեզ կպնդեն, որ իրենք քեզ հետ են մինչև վերջ, որ իրենք պետության կողքին են մինչև վերջ, որ իրենք ազգի կողքին են մինչև վերջ, քեզ չեն դավաճանի այսպես այնպես, հա, հաստատուղթը ստորագրելուց հետո դու կհասկանաս, որ հայտնվել ես ամբողջապես մեկ իրավիճակում։ Այդ փաստաթղթի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում նույնիսկ ընդդիմադիրները որևէ հոդաբաշխ միտք չեն արտահայտում, սպասում են, սա ևս պիտի լինի մեկ ազդակ, որպեսզի դու հրաժարական տաս, սա ևս պիտի լինի մեկ ճնշող քեզ հանգամանք, որպեսզի դու ավելի ռեալ պատկերացնես քաղաքական իրողությունները, դուրս գաս քո կաշվից, կողքից նայես, կողքից փորձես նայել իրողություններին, եւ միայն առաջին հայացքից ի վնաս քեզ որոշում կայացնես, դա միայն առաջին հայացքից այս որոշումը, եթե դու ընդունես, այդ որոշումը առաջին հերթին իօգուտ քեզ կլինի եւ բնականաբար նաեւ կլինի իօգուտ ազգին, իօգուտ քեզ կլինի, որովհետեւ քո կյանքի իրավունքը պիտի նոր լիդերը ապահովի եւ նաեւ իօգուտ ազգին կլինի, որովհետեւ քեզպես մարդու յուրաքանչյուր օրը վարչապետի աթոռին սա նոր զոհեր են, սա նոր ողբերգություններ են եւ մարած նոր ծխեր են։ Նիկոլ, դու բացարձակապես մենակ ես եւ քո կողքը հավաքված մարդիկ, ելի եմ ասում, հավաքվել են քո կողքը բացարձակապես փողի համար, նրանք հավաքվել են քո կողքը բացարձակապես փողի համար եւ նաեւ ստիպված, որովհետեւ դու որոշակի կոմպրոմատներ ես բանեցնում իրենց վրա, դու մենակ ես, դու կարող ես որոշում կայացնել, որը կփրկի քո կյանքը եւ որը կփրկի հազարավոր տղաների կյանքը։ Դու կարող ես, իհարկե, վերածս պատմական անալոգիան ամբողջական չի, ես կարող ես ուղղակի վերցնել նայել, թե Իսրայելում ինչ տեղի ունեցավ 90-ականների սկզբին, երբ Ռաբինը եւ Արաֆատը Ամերիկայի միացյալ նահանգների միջնորդությամբ կնքեցին որոշակի պայմանավորվածություններ, կան տարածքներ խաղաղության դիմաց, եւ դու տես, թե Իսրայելում ինչ տեղի ունեցավ դրա հետ։ Իհարկե, պատմական անալոգիան ամբողջապես
նույնը չի, բայց տարածքներ խաղաղության դիմաց այդ բանաձևը մեծ մերձավոր արևելյան երկրներում այդքան էլ էֆեկտիվ ու արդյունավետ չի գործում, առավել ևս, երբ տարածքներ խաղաղության դիմաց այդ բանաձևի հիմքում ընկած է այն դավադրությունը, որը կոչվում է 2018 թվականի Թավշյա ոչպեռնի սիրո և հանդուրժողականության հեղափոխություն։